Նոր Նորքի թաղապետը, որն օրեր առաջ ծեծել էր ակտիվիստին, կշարունակի պաշտոնավարել։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը այսօր չցանկացավ ստանձնել դատավորի դերը և մեղավորներին պարզելու ու նրանց պատժելու գործը թողեց իրավապահներին։ Ըստ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի, Տիգրան Ավինյանը չունեցավ այն քաղաքական կշիռը, որը թույլ կտար նրան ստանձնել ծեծկռտուքի պատասխանատվությունը։ Ադրբեջանցի պատգամավորի մուտքն արգելվել է Ռուսաստան։ Ինչ հետք սա կարող է թողնել ռուս-ադրբեջանական առանց այդ էլ լարված հարաբերություններում, կլսենք ռուսաստանցի քաղաքագետ Բոգդան Բեսպալկոյի տեսակետը։ Թրամփը հավատում է, որ Ուկրաինայում հնարավոր է հասնել խաղաղության համաձայնագրի, իսկ ինչ են կարծում սրա մասին ռուսական շրջանակները, կլսենք ռուսաստանցի քաղաքագետ Ալեքսանդր Ասաֆովի դիրքորոշումը։ Եթերում ինձ հետ կաշխատի Բենիամին Մաթևոսյանը, Մոսկվայից կմիանա Հայկ Խալաթյանը։ Միացեք երեկոյան 9-ին Ալֆա Նյուզի բոլոր հարթակներում։